Հայաստանում վիճակը մնում է լարված, բողոքի ակցիաները շարունակվում են։ Կրկին իրենց բողոքի ձայն են բարձրացրել Արմավիրի մարզի Արշալույս համայնքի բնակիչները, ովքեր պահանջում են համայնքի ղեկավար Զարզանդ Գրիգորյանի հրաժարականը։ Ցուցարարները մեքենաների ազդանշաններով ժամանել են գյուղի խանութներից մեկի մոտ, որտեղ ըստ նրանց թաքնվում էր Զարզանդ Գրիգորյանը։ Զարզանդ Գրիգորյան, արյուծեի, դիմակատը ես դարավտել ես մեր դուրը փակել են դուրս չես գալի։ Արի գյուղապետարան, արի աշխատանքի, արի աշխատի, իշկատիս ես փախած լանգած քո գյուղի ժողովրդից, փախած ես դու։ Գյուղացիները բղավում էին Զարզանդ դուրս արի, Զարզանդ վախկոտ, սակայն գյուղապետը չէր արձագանքում։ Նշենք, որ ակցիա ժամանակ բախում եղել ոստիկանների և ցուցարար արշալույսիների միջև։ Քիզիկ դուրս արի, քիզիկ դուրս արի, քիզիկ դուրս արի, քիզիկ դուրս արի, քիզիկ դուրս արի։ Զարզանդ Գրիգորյան, կամարակի այդ ժողովուրդը փախե քեզանից մտետները, հիմա դու ես փախե մտետները դուրս չես գալի, ես ա իրականությունը, ես ա իրավիճակ փոխվելը, այո, փոխվել ա իրավիճակ, դու հիմա վախելում ես մեզանից, իսկ մենք 25 տարի վախեցել ենք քեզանից։ Արշալույս համայնքի բնակիչների խոսքով Զարզանդ Գրիգորյանը գեներալ Մամվել Գրիգորյանի եղբոր որդին է։ Երկար ժամանակ է, ինչ գյուղացիները պահանջում են համայնքի ղեկավարի հրաժարականը։